Արցախի գլխավոր ուռուցքաբանի երազանքն իրականացավ։ Արցախի ուռուցքաբանական կենտրոնի նոր շենքը պատրաստ է, կառուցվել է Արցախի կառավարության եւ Հայաստան համահայկական հիմնադրամի համաֆինանսավորմամբ։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ 300 միլիոն դրամ է։ Այսօր մեր զինվորները իրականացնում են իրենց պարտքը սահմանին, ապահովելով մեզ բարեկեցիկ կյանք, ապահովելով մեզ հանգիստ կյանք եւ շատ հաճախ նաեւ մենք ունենում ենք զոհեր։ Այդ զոհերի հիշատակին մենք պետք է բոլորս վարպայենք եւ միշտ հիշենք, որ այս ամեն ինչ որ մենք անում ենք, դա այն չնչին մասն է, որը մենք պարտավոր ենք անել յուրաքանչյուրով։ 1950-ականներին կառուցված Արցախի ուռուցքաբանական դիսպանսերի շենքը վատ վիճակում էր, չուներ անգամ տարրական պայմաններ։ Այդպիսի պայմաններում բուժում իրականացնել որակը չէր կարող ապահովել այնպես, ինչպես կարելի է ապահովել նորմալ ժամանակակից պայմաններին համապատասխան հիվանդանոցային հիվանդասենյակներում։ 35 մահճակալ ունեցող ուռուցքաբանական նորակառույց կենտրոնը ստորգետնյա անցումով միանում է հանրապետական բժշկական կենտրոնին։ Սարքավորումների մի մասը ձեռք է բերվել Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով, վերապատրաստվել են նաև մասնագետները։ Նախորդ մենք վերապատրաստել ենք մասնագետներ Ֆրանսիայում առաջատար կլինիկաներում, վերապատրաստվել է քիմիոթերապևտ եւ գինեկոլոգը։ Այսպիսով ուռուցքաբանական ծառայությունը Արցախի կանցնի որակական մի նոր փուլ։ Հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի ատենապետ Պետրոս Թերզյան ուռուցքաբանական կենտրոնի բացումը համարում է Ֆրանսիա-Արցախ բարեկամության արդյունք։ Բարերար Ռիշար Օհանեսյանը կենտրոնի բացմանը ներկա էր, Բակո Սահակյանից ստացած երախտագիտություն մեդալը կրծքին։ Հենց նա էլ Արցախի առողջապահության նախարարի եւ հիմնադրամի Ֆրանսիայի պատասխանատուի հետ կտրեց կարմիր ժապավենը։ Բարերարի ցանկությամբ Արցախի ուռուցքաբանական կենտրոնը կկոչվի նրա ծնողների Վարդան եւ Գոհարիկ Օհանեսյանների անունով։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Հայկ Բաբայան, ժամալրատվական։